Արցախի Հանրապետության նախագահի ընտրության երկրորդ փուլի քվեարկության ընթացքում դիտորդական առաքելությունը իրականացրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությունը փոխնախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորությամբ։ Այսօր հրավիրված ասուլիսի ընթացքում Ալեն Սիմոնյանն ասել է, որ ընտրությունների երկրորդ փուլն անցել է ավելի հանգիստ մթնոլորտում, ինչը պայմանավորված էր մի շարք հանգամանքներով։ Մասնակիցների թվին վազումներ հիմնական պատճառը, իսկ դրա հիմքում նախագահի թեկնածուների կոչն էր, մեկի դեպքում, որ ընդհանրապես չմասնակցեն ընտրություններին, մյուսի դեպքում, որ չմասնակցեն տարեցներն ու առողջական խնդիրներ ունեցողները։ Ընդհանուր առմամբ ընտրությունների ընթացքում արձանագրված թվերն արտացոլում են այն պատկերը, որն Արցախի քաղաքացիներն արձանագրել են ընտրատեղամասերում, նշում է դիտորդը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահը շնորհավորել է արցախայությանը նոր խորհրդարան ձևավորելու և նոր նախագահ ընտրելու կապակցությամբ։ Թե առաջին, թե երկրորդ փուլի հետ կապված կրկին ուզում եմ վերահաստատել մեր դիրքորոշումը, որ անելիքներ դեռ շատ կան և այնուհանդերձ ընտրությունների ընթացքում արձանագրված թվերը արտացոլում են այն պատկերը, որը Արցախի Հանրապետության քաղաքացիները արձանագրել են ընտրատեղամասերում։ Կրկնում եմ, բնական է, կան տարբեր դիտորդների կողմից նշված տարբեր նկատառումներ կապված խախտումների հետ, կապված քվեաթերթիկի լուսանկարահանման հետ, բայց և հանդերձ գրեթե բոլոր կողմերը, բոլոր մասնակիցները արձանագրում են և ընդունել են ընտրությունների տվյալները, և մենք նույնպես արձանագրում ենք, որ Արցախում տեղի ունեցած ընտրությունները համարում ենք կայացած, և ընտրությունները արտացոլել են այն քվեարկությունը, որը Արցախի ժողովուրդը իրականացրել է ընտրատեղամասերում, որի կապակցությամբ շնորհավորում եմ Արցախի Հանրապետության քաղաքացիներին։